Çakal. क्या Vay Meli աղբերական, աղբոր պես սուս մնա էլիլը։ Արա! Միա տապուշկա, կլիշկեն ճպե։ Հաստատ են ես գործից չի հրաժարվի, կանինս անգեն դնա։ Հա? Սուս մնանոց։ Ալո, ով ապե։ Արիստել արիստի հետ փողելու եմ այդ դուֆտի Արա խոսում եմ ճպլքիտս մի կծի այ պիտբուլ։ լավ եմ անում այդ դուրրեգերը հանգիսմյան Ալո, դավոն ապե, լավ ես ընգեր։ Արա իրացու են գնարա, ոտս մի կերայի ոտացու։ Կոմր խաշի ոտ չի ապե։ ես այս ջազվով կդամ գլուխդ կբացեմ այդ դուրրեգ Ապե լավ են կընտիր։ Բայց ոնց որ այդքան էլ լավ չես, ապե։ կամաճանա մատներդ քաշի մեր համապատասխան տեղից այն պրակտոլեք Դու արա լավ է, դու զիբիացիշ պտի անեմ արա։ Ալո, Ասա ապե, ինչ կա։ ընգեր ջան հետդ գործ կա, տեննա լուկա քեզ։ զղկում Արա եզացու։ Էդ իմ հետ էին արա։ Չէ ինգեր ջան մարդը մեկի, որը մատը մծրել է քիթս ու հասել է համարյա ուղեղից։ դու քեզ ուրա ուղեղ այդ քյալ Արես լրի բապուշ արա։ Լավ ապե, բա եվ քեզ կարանք տենանք։ Տեղ ու ժամաս ապե։ զզվցրիր քո տեղ ու ժամը վրա Էրիկա ուղեղս եղուկով էտ կորես այ Կարլսոն։ Ախ ապե։ Ապե գործի թեմայա։ Դե ուրեմն տանը սպասում եմ ձեզ ապե, ում էտ ուզում ես, քանի հոգու էտ ուզում ես արի։ Վախարա։ ինչ արա Ախր աչքս անիր արա ճպը։ դու երկու աշկը դեմ անելու Արա լավ։ Արեսի կոնկրետ դեպի լապ է։ Մանկում եմ ինձ սպողակ, որ ես խայտարախությունը չտեսնա։ Հիմա առաբույզիկ, ձներուկս, դտումս, հավաքիկես, դու պետքա դիմանաս և ուժեղ լինես։ Տիկին սաթանիկ, իմ տեղը հիմա իմ հին մեծ պապեի կողքին է։ То զահրմար քարու քացախ այ այլանդակ հերիկա որդաս գլուխներս տարար քեզ տեղնա այ անաղված քրդիշուն Մրմռումա չէ համապատասխան տեղերը տարբիջան Վազելինա բանա օգտագործի թող չմրմռա Как вам не стыдно, սրիկաներ։ Ստիդնում ձեզ թող լինի որ մեր նման ազնիվ մարդկանց չէիք հավատում այո այ կանիկ ջան ինչ ես գլուխը տերես սրանց հետ Սրանք մեր համար արդեն ով են, ոչ մի բան։ Ես պատկերացնում եմ Զախար պապը ինչքան կուրախանա, որ հիմա իր հալա, զուլալ, արունակից թորնիկին գտելա։ Ուրախությունից կմեռնի, մեռնեմ ես դրա ջանին։ Տիկին սաթանիկ, քեֆս լավ չի։ Митки человек елела, чек տեսնում человеку плохо։ Արդեն ուշա, տիկին սաթանիկ ուշա, սրանք իմ գանձը տարան, իմ ձեռքից տարան, իմ մեծ պապեին, իմ գանձը տարան։ Զարմար ասեցինք էլի, չնդ կտրել այ քծի բանտեր, այդ գանձը արդեն մերն է, մերը։ Դրանց միլոսի։ Չեմ լսում։ Ապերես, սախր պապիկը քեզ շատ է սիրում է։ Շատ ներողություն տիկին սաթանիկ մի հատ ուղում, շատ էլ սիրում, բայց քանի որ հիմա ինքը գտել է իր հալալ արտադրության, յուղը վրեն զավացկոյ թորնուհուն, էլ արբին նրա ինչին է պետք, Ճիշտ ես ասում Փայլակ ջան, ասեմ ավելին, հեսա Զախար պապիս համոզելու եմ, որ սրա գործի մեջ դրած փողերը հանի ու մեզ տա, որ մենք նոր գործ սկսենք։
Այդ տղա։ Որտեղ ես, Ավտանդիլ։ Ավտանդիլ։ Այստեղ այնտեղ եւ ամենուր։ Քավորակնիկա, քերակնիկ ջան։ Այդ տղա։ Էս ինչքան բաներ ես արի, այ չտես։ Ցավը տանեմ։ Քավորս ասեց, ձերդ ինչի վրա դնես առնելու եմ։ Դե գիտես, ես այդ ձերից թույլ մարդ եմ, ձերս անկախ իրանից գնաց ու ամեն ինչի վրա կանգնեց։ Սրտից թույլ մարդ եմ, քավորիս այնքան եմ հարգում, որ չկարացա մերժեմ էլի։ Փու։ Էս խելքս ասա, ես ինչի համաձայնվեցի, որ ժիրայրը քեզ քավոր լինել։ Լրիվ ինձ խայտարակ է թողել ես, խայտարակ է։ Ռոժան, խնդրում եմ էլ տենց բան չասես։ Քո արիվ կնեղանամ։ Այս ընթացքում քավորիս հետ այնքան ենք մտերմացել, որ երևի հարսանեկից հետո խնդրեմ, որ ժիրայրը ինձ որդեգրի։ Ինչ անի։ Որդեգրի։ Բանա։ Ցավը տանեմ, պատկերացրու ինքը ինձ որդեգրում է, ես իրան ասում եմ պապա, ու ես դառնում եմ մեխանիկորեն Ավտանդիլ Ժիրայրովիչ։ Լավ է, չէ՞, սազում է։ Դու ախմախ այ ապուշ։ Լսի, դու նրան հորտեղ ես գալիս, այդ ոնց պիտի քեզ որդեգրի։ Եթե ասեր չէի հետ ամուսնացի, էլի մի կերպ կհասկանայի։ Չհասկացա, այդ մարդը ինձ պիտի որդեգրի, ես չեմ նեղանում, դու ես նեղանում։ Այն մեր բաբիկի ասած, ես կարող խանդում մանդում ես, հա, Ռոժ ջան։ Լսի, այ ախմախ, քեզ հիմա այս արկղների հետ դուրս կշպրտեմ, նոր կիմանաս թե խանդել որն է։ Լավ, Ռոժ ջան, հանակ եմ մի նեղվի։ Ոնց որ ասում են, այդ ամեն ինչի մասին նա պատում էլի, նա բուդուշ չեմ։ Լսի, հիմա վերցնում ես այս արկղները ու տանու սեյագում դասավորում ես։ Կաշկին, նորմալ, հենց հիմա։ Ոնց կասես, Ռոժ ջան։ Ոնց կասես, Ռոժ ջան։ Չէ, խնդրում եմ, չէ, այդ բանը չանեք։ Գործի մեջի դրած փողերը իմ հոմոր սարքությունը։ Ժամանակին մենք էլ ենք քեզ խնդրում, բայց դու մերժում ես մեզ։ Հիմա մենք ենք քեզ մերժում։ Բայց ես չեմ անում, որ այս գեղեցկուին, այս հրեշտակը տիկին բավական է իմ քույրիկն է։ Ես քեզի շատ եմ սիրում, քույրիկ ջան, շատ։ Քեմ երեսի տանդամուս։ Ես քեզ քույրություն կանեմ միայն այն դեպքում, երբ դու քեզ եղբայրաբար պահես։ Այո։ Եվ որ մեր պահանջները բոլորը կատարես։ Ասեք ինձի եղբայրներ եւ քույրիկներ ջան։ Նախ սկսենք ամենափոքրից։ Ես ու փայլակս քո ննջարանում ենք քնելու, որովհետև զզվեցինք արդեն այս դիվանի վրա քնելուց։ Հա, այդ դիվանից զզվել ենք արդեն։ Երկրորդը։ Ամեն մեկից $10,000 ամսեկան փոխտած ձեռի ծախս։ Ինչքան որ լսեցիր, ու առավոտը փողը ձեռներս լինի։ Հա, մնացած ծախսերի մասին ընթացքում կասեմ։ Արի կնիկ ջան, արի այդ հանգեց սենյակը մի հատ մուշտարի աշկով նայենք, արի։ Գնանք։ Այ ազիզ։ Իսկ դու այստեղ բանման պատվիրի, որ հետ գանք ուտենք։ Եղբայրիկս։ Արի կուկլա ջան, արի։ Ռոժ ջան, ինչ ես տենց ուշադիր նայում, ժիվոյ հրեշտակ չես տեսել։ Չէ, երջանիկ ապուշ չեմ տեսել։ Ոչինչ, դու ինձ ասա երջանիկ ապուշ, ես համաձայն եմ։ Այդ երջանիկ ապուշը վաղը պայծառի հետ ամուսնանալու է, ձեռից բռնած բերի տուն, քո արև։ Կներեք ձերդ գերազանցություն, որ հարցնում եմ, բայց ում տուն։ Բայ Ռոզ, դու փաստորեն քերուց հետո հիշողության կորուստ ես ունեցել, հա? Ցավը տանեմ, ձերից բռնելու եմ բերեմ տուն, մեր տուն, իմ տուն, իմ ու քո տուն, ելում տուն, բա։ Լսի, այ պնդաճակատ, այդ առանց ինձ հարցնելու, ամուսնանալուց հետո ուզում ես գաս իմ տունը ապրես, հա? Այ ցավը տանեմ, ով տենց բանս ես, բաղամոտ չի? Առանց հարցնելու որն է, հենա հիմա հարցնում եմ, կարելի է, Ռոզ։ Ոչ, դա լինելու բան չի, մյուս անգամ այդ թեմայով չխոսես էլ։
Յա, դա Հաստորեն միանգամից տես չորով, հա? Դա ես քեզնից անկեղծ ասած չէի սպասում, Ռոզ, քո արև։ Լսի, այ անգրագետ։ Իհարկե Աստված ոչ անի, թու, բայց հանկարծ վաղ չեմ յուսոր, ասենք, ասկանասից բաժանվեցի։ Որտեղ եմ ապրելու, եթե դուք իմ տունս արդեն գրաված լինեք։ Վայ Ռոզ ջան, դու ընդհանրապես մտածելու բան չունես։ Այդ հարցում вообще պրոբլեմ չունես։ Հիմա նայի, քանի տարբերակ առաջարկեմ։ Զիտայինս տունը 1, գյուղի մորը տունը 2, որ ասենք ընդ տեղ չգտնես, մի քանի օրում գալիս գաս մեր տունը մնաս, մինչև ստեղից ասենք այնպես վարձում տուն գտնես, էլի, լավ չի, տարբերակ չի, ասա։ Լսի, իմ տունը թողած դուրսի տներն ես, հա ինձ առաջարկում։ Բա դու գետինը չես մտնում։ Վայ մամա ջան, վայ։ Չեմ հասկանում, դուք ինչ կենթանի եք։ Այ մենք վերացող կենթանու տեսակ ենք։ Բա դրա համար այս տեսակը որպեսի չվերանա, պետք է իրան լավ նայես, իրան պետք է կորմի տանես, քաղցր աչքով նայես։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Եթե որոշել ես պայծառին այս տուն հարց բերես, մտքիցդ հանի։ Թե չէ, դու էլ դուրս կթռնես այս տնից։ Լավ, Ռոզ ջան, լավ։ Ոնց կասես։ Աստված մեծ է, ավելի ճիշտ Ժիրոս մեծ է, իմ համար մի դուր կբացի, կասեմ Ժիրո ջան, Խավոր ջան, իմ համար մի հատ տուն առ էլի, ցավը տանել։ Լսի, այ անամոթ, բա դու չես ամաչում, կարող է Ժիրայրը քեզ համար հոլանդական կտուկով է, որ դրել կտում ես, հա։ Եթե քեզ նման ձևով նագլի պահես, ես Ժիրայրին կասեմ, որ խավորությունից է հրաժարվի, գիտես չէ՞ որ կանի իմ ասածը։ Բա ինչ անենք, ամուսնանանք գնանք դուրս ապրենք, բա դու այդ կնիգն ես, որ ամուսնականից գյոզալ զույքին, թողնես հարցանեկան առաջին գիշերը գնա, սադի նստարանների վրա ասկասնի։ Լավ, քիշնեվրվա, ամուսնանալուց հետո մի երկու օր կարող եք ստեղ ապրել, բայց հետո դու կվարձեք, մենք էլ կողքից կօգնենք։ Դե ինչ արած Ռոզ ջան, թու ամեն ինչը քո սրտով լի, ես ինչ անեմ քո քաթր եմ անում։ Հա քո արև, թե չէ, ասենք որ օտար մարդներ են մեր Չուկոտկայի սինգլի ասած կասեի, պաշուր ո՞ր ստեղից։ Բայց հեչ խնդալու չես գիտես։ Բայց այս պահին լիքը մարդ խնդաց։ Ընկեր ջան, դե ասա խոսալը տենանք ինչ թեմա կա մեր Հակով ապե։ Եղո ջան, ձեր Հակով թեմա չկա, բայց մի հատ լավ գործի թեմա կա, որ կարա ձեր Հակով լինի։ Ջայլ ջան, արի կլնի, դու մեզ մի հագցրա քո թեմաներին։ Դու թեման ֆրծրա մենք գիտոգը կտանք։ Ապե հերացու սպանյատներով մուժիկա էլի ինգեր։ Կլիշկեն էլ մարոզ ապե։ Ճիշտ է, մեկ-մեկ արևի տակ հալում ցեխա դառնում, տենց հավայի դուսա տալի էլի։ Լավ։ Ալիքտենը մի խառնյալա։ Թող ջոգենք մարդը ինչ հարցով այգել։ Արժ չկա, ուստա ջան։ Պրոստը մեծ գործնական թեմա կա, բայց լավ կնդել, որ այդ թեմայի շուրջ առանձին խոսայինք էլի։ Կարանք մի հատ առանձնանանք ախպերս։ Ընկեր ջան, մեր մարստը բեսամ տուդոբնի ապե։ Դու սպակոյնի խոսա, ջոգում ես, մենք իրանից ապե, մեր ճպլիկից թաքցնելու ոչի բան չունենք, ընկեր ջան։ Ամեն մի ծանոթացի ապե, մեր պստիկ բրրատիկն է, ընկեր։ Լավ դե որ ախպերա ծանոթանանք։ Ընկեր, դա ախպերս, աչելի, աչելի։ Ապե պրինցիպի, մեր հերացույց էլ մենք ոչի բան չունենք նենց թաքցնելու, մենք վստահում ենք իրար։ Դաժե ասեմ ավելին ապե, իրար ծոցել քնած ունենք, ընկեր ջան։ Եղո ջան, արի կնի ձեր այդ ինտիմ թեմաները շրջանցենք, ու անցնենք բույն թեմային։ Ասա Ջայլ ջան, լսում ենք։ Մի հատ հեսա ծխեմ ասեմ, ողբեր ջան։ Ապե մենակ ծուխը իրանք փչես, չեմ ուզում էլի ճպլիկին տես ծխին սովորցնեմ, որ մեծանա սպորտի տամ, ընկեր ջան։ Արժ կա, ընկեր ջան։ Քո ջախնա ոնց ասես։ Գարսևան, մտքիցս դուրս չի գալիս այդ սերիալը, խնդրում եմ, հրաժարվի էլի։ Դες զզվացրեցիր էլի անտարամ, մի ժամ առաջ քեզանից սուրճ եմ ուզել, 5 րոպեն մեկ գալիս ես ասում ես մտքիցս հանի, ու սուրճն էլ չես բերում։ Որովհետև անհանգստանում եմ, հասկացի։
կտան քեզ կսպանեն այ մարդ, հո դու ապուշ չես։ Ապուշ լինելը հիմա օգտակար է, դրա համար էլ այդ բառի համար քեզանից չեմ վիրավորվում։ Գարսևան, մեծացար խելքդ գցեցիր, քեզ ցնդած արվեստագետի պես ես բան, ուզածդ ի՞նչ է, որ երեխեքդ անտեր մնան, հա։ Անտարամ ջան, ես դանում եմ անոնիմ պարտիայի։ Ու չեմ պատրաստում հրաժարվել այդ դերից։ Հանգիստ եղիր։ Ծեծ կրթուկը բեմադրված է լինելու։ Զանգել խոսել եմ պրոդյուսերի հետ։ Ինչքան էլ բեմադրված լինի, մեկաշան ծեծ ես ուտելու։ Հետո չհասեր չեմ զգուշացրել։ Չէ, չեմ ասի։ Իսկ հիմա գնա սուրճս բեր։ Դե ասա ընկեր ջան, լասա տենակ ինչ կա, խոսա, հազար գործ ունենք ապե, պետք է ճապլիկին տանեմ էլ լողցնեմ, հանեմ մակուրոտի մի քիչ ման տամ ընկեր։ Կարոջի Ռասկլադը սենց ախպերես։ Արմին ճանաչում եք, չէ ախպերություն։ Հա, ու շատ մոդիկից, ինչ կա որ։ Ուրեմն Ռասկլադը բացատրեմ ջոգեք։ Մեզ երկոքի մասկեքով մարդ է պետք, որ Արբին փախցնի։ Այդ ընթացքում իմ քուրը Միլին գալիս է Արբին փրկելու։ Ու այս ամենի չարվում է նրա համար, որ Արբին էլի սիրի իմ քվորը ու փսակվի հետը։ Դզեց ապե։ Որա կայֆոտ պլանացուя, չէ իրացու ջան։ Տուֆտա պլանացուя։ Ձենդ գցի վիբրացիայի վրա ու լսի պապացույի դայ բեդոն։ Մենք Ռասկլադը ջոգինգ։ Բայց քո առաջարկը մերժում ենք ախպեր ջան։ Яра վատես այդ որմես դուխտ ինչ ես քեզ մեյդան գցում է։ Արաստե մենք եք իտոք տալեմ ապե։ Արա գոստը մեզի աբրաշատելում ջոգում ես։ Ընկեր ջան իշքան է փողը։ Դե փողի բայրով փողը գիտես ոնց։ Դե որ գործը լավ արվեցվի, ոնց որ սաղ թամամանեք, այդ ամեն ինչի համար ձեզ կարելի է տալ։ Դե տես մի 1000 մայդ կանաչով։ Հարց չկա ապե։ 1000 մայդ կանաչով պլյուս մի մեշոք խամյակի կեր ընկեր։ Հարց չկա եղու ջան։ Բարուկամ, դաբրո ապե։ Հոշելը, էլի ուղեղը տանջադիր այ ադամի չոպ։ Արբին մեր համար չուժը չէ, ուտագոյնի 8000 բաքսի համար, մենք մեր վզով այդ գործը չենք պեգալի։ Որա դու արդեն զզվցիր մեզի ապեն հին ընկեր ուստամանարա, որա Արբին մեզի ոշի բանա ապե ջոգում ես, հիմա մեզի շատ փող է պետք, որ ճպլիկին մեծստեն կարքին տղա դարձնենք։ Տոլլասի ասում եմ այդ երկար վզիտ վրով այդ գործը մի վեգալ այ խոլերը։ Ապե կարոջի ես նախքին շան հաչոստերին ուշադրություն մի դարձր անգեր, մենք մեր դաբրոն տալեմ ենք։ Է որ տենց է, մերնեմ է կյանքին եղո ջան։ Ուրեմն մենք զանգով կլինենք ախպերս։ Անան անգեր։ Բայց ասեմ մանաս ես գործի համար քեզ վսյոտակի մի հոգի պետք է։ Ապե էդի թեմա չի ընկեր ջան, հին Հայաստանի վախտով, իշխանությունների միտինգին, զաստավիտով մի պասիկ մարդ ենք բերել, մի հոգին ինչա որ չբերենք ընկեր ջան։ Լավ դե ուրեմն կապով կնենք ընկեր ջան, գնացինք ախպերս։ Լավ։ Ամանացեք ապե, գնացինք ուշ ջան։ Դավայ։ Խոչախ կացեք։ Հա։ Ինչ եկերեմ ջեմ։ Մուտարը։ Էրա իրացու ջան մտես մոխրամանը տր կուխնյալ է։ Խմի, անուշ լինի։ Անտարա, նես տպավորությունը կարծես ես թույն ես մատուցում։ Խմիր անուշ լինի որն է։ Թույն չեմ մատուցում Գարսևան, բայց եթե դու այդ սերիալում նկարահանվես, հետագայում ձողիկով ես սուրճը խմելու։ Վերջ անտարամ, սերիալի թեմա փակում եք, յա։ Ես ինչ ես արել այ աղջիկ։ Ես ինչ ես արել այ աղջիկ։ Հեչ, մեր սալոնի համար սալյարի ապարատ ենք ստացել, ասացի փորձարկեմ։ Մտա մեջը դուրը ներսից փակվեց։ Լավա երկար չես մնացել, թե ճահատով կդառնայր։ Լավ, այդ մի կողմ հələ։ Մամուր է հեռախոսդ։ Երևի ննջարանում է։ Հա։ Անջատածա։ Երևի։ Գարսևանը խելքա թողել, որ հեռախոսի մասին մտածեմ, հա։ Բանապատանսի դա ջան։ Հա։ Արբիքյարին էր զանգել լացակումած ու շատ խնդրեց, որ գնանք իրանց տուն։ Երևի Արբին ու մեծ մամեն էլ իրար միս են կերել, հա։
Գարսևան մի քիչ մտածի, հետո խոսի։ Մեծ մամեն ու Զախարը արդեն մի քանի օր տանը չեն, գնացել են իրանց մեղրամիսին։ Ուրեմն Արբին ինքը իր միսն է ուտում, դա դրանից հեռու չի։ Լավ էլի, ծիծաղելու փոխարեն, եկեք մտածենք ինչ ենք անում։ Արբին ոնց էր լաց լինում, նորմալ թե դերասանություն էր անում։ Չէ մամ, իրոք լավ չէր, եկեք գնանք տեսնենք ինչ ա եղել։ Չնայած, ես կարծում եմ, որ ստեղ հաստատ այդ կեղտոտ փայլակեց մատը խառնա։ Զիտա ջան, լավ դու տաքսի կանչի, միջև մենք պատրաստվենք։ Գալիս ես Գարսևան։ Բանականությունս ասում է մի գնա, բայց խիղճս ասում է գնա ու փրկիր այդ ողորմելին, ընտեղից էլ շտապ կգնամ։ Գնա։ Արա, ես ասում ենք այդ գործից ատկաս կային, այ պետոն։ Որը կոկորդս տող պատասխան է տամարայ, չեմ որը։ Դու թող, որ ես էլ թողեմ։ Նա ինչ եմ ասում, հաշիվ ենք միջև իրեքը իրար եք թողում ենք։ Մեկը։ Երկուսը։ Իրեքը։ Ապես բես պրիցելի իմար պատասխան ես տալու, բարաշայի կողդ եմ կեզ կնցելելու արա։ Այսով խպիր էր այ վերգուշ։ Կեզ զայտուվտ։ Լավ ապե, համար ենք հերացուս ես, հայրական ապտակ տվեցիր։ Հիմա աղպերս, քարը փեշիցը թապ դուր, արա հետս օրթաղ մտեն արբիին գողնանք ապե։ Արը, իր այդ կետաս, մենք քո այդ սկի մադաղուդելու չեն գետա ուր մնաց արբիին գողնալու։ Էդ էր հա ապե քո շնորհակալությունը մեզ։ Արա պտի թողեի քո կնիկը է ապե, քեզի չմոս սարքել որ իմանայր ինչ կա։ Արա բենշում վախտերդ ապե, արա լեզու դուս գցած ֆրֆռում էիր ապե, արա այս տղենավիզ դրեք հոմար ապե, ջեբի սաներով մազերդ սարնել եք, որ մազերդ չթապին գեր, արա կերեք տվել լիքը ապե, գտալ պեդեք կծե ապե, պոչըտ խաղցնելով գնաց է բերել ես արա ուրախ զվարդ, հիմա հետա քո պատասխանը մեզ ապե։ Լսի ինչ եմ ասում քեզ արա, եթե դու այդ գործը արիր, մենք քեզ մերժում ենք ու հանում տնից լարում ենք որպես մերժված։ Ասեմ ավելին, հենց հիմա հեռախոսը վեկալում ենք ու կաղմած բագաժ ենք տալում։ Դե գիտես, որ բագաժ տալու համար ուշ կսեթում է։ Դաժե ռոզիցս շատ եմ սիրում այդ ռոմանտիկ մոմենտները գործ տալու։ Ապե, էսի քո վերջի խոսքն է, անգեր։ Չէ, նախավերջին։ Այդ մկանդ ագուրատնի ձևով կվեգալես տնից ռատ կանես, քանի ռոզս չի եկել։ Թե չէ երկուսիդ էլ վսկաշ կանեմ անսկուրս, հասկացար։ Մորե, իվիզը դոննի բենշեն։ Արա! Չպլիկիս պատվելու եմ արա! Չպլիկիս պատվելու եմ արա, որ դու ինչ հերես մեզացերա! Չպլիկիս արա! Արա պատվելու եմ արա! Darling, I'm so glad for having seen you. Բավոջան, ճիշտ են ասում էլի, հարուստալն էլ է լավ բան է։ Այ օրինակ հիմի դու մեզ ում ես նմանացնում, բավական ջան։ Ինձ օրինակ ամենակիչը օլիգարխի կնոջ։ Իսկ ես մեզ նմանացնում եմ այն ֆիլմի մեջի Միսթր ու Միսիս Սմիթներին։ Անջելինա Ջոլին ու Բրեդ Պիտին, Ահա, հենց դրանց, բավոջան, հենց դրանց։ Լսի այ ախմախ, հələ ես ինչ որտեղ նմանություն ունեմ Ջոլիի հետ, ասենք շրթունքներս, դիմագծերս, ֆիգուրաս, իսկ դու ինչ Բրեդ Պիտ, արա դու քեզ вообще հայլու մեջ նայել ես։ Դու Բրեդ Պիտում շուննա, որ ես իրան նմանել եմ, բավոջան։ Դու Բրեդ Պիտը ինձ նմանելնի, հա։ Երազի, այ գեղցի։ Հələ դու սրանց տեսեք թե ոնց են տեղավորվել, է։ հələ տես ինչ ուրեր ունենք, բավական ջան։ Աղջի ջան, այս մեր սմանը սրահը փոխել սալյարի ես դարձրել։ Ոչ տիկին բավական չի սարքել։ Համել մենք հյուրեր չենք, այդ դուք եք հյուրեր, այն էլ Արբիի տանը։ Ինչ եք ասում, քո իմացած ինֆորմացիան հնացած է, սա նաև մեր տունն է հիմա, այնպես որ հյուրերը դուք եք։ Ձեր տունն է, հա։
Լավ է չասիր հորդ տուն այ կնիկ։ Բաղո ջան, սրանք հələ ցնցող նորությունը չգիտեն։ Դրա համար այդպես անտաշ ու ագրեսիվ են պահում իրաց։ Լսի փալակ։ Նախ անտաշը դուք եք։ Եվ երկրորդ, ավելի լավ է ցնցող նորությունը ձեր բերանից չիմանանք։ Մի հատ ասա թե ախպերս ուր է։ Ախպերը։ Հա։ Միտեղ անտես շամպես վերենգած կլինի, գնացեք բաները գտեք։ Բայց որ դուք մի քիչ ձեզ վատ զգաք, այդ ցնցող նորությունը ես հիմի կասեմ։ Կարող է մարդ ենք, բախտներս բերի, գարսոյին մի հատ թեթև ինսուլտ, ինֆարկտ խապի։ Դդթեի տեստը հաստատել է, որ իմ Զախար Հայլիկը և բավականս հալալ արյունակից պապուտոր են։ Դե հիմա սատկեք։ Սատկեք։ Ներվերիցս սելֆի չեմ կողանում անեմ այսօր, ձերքերս մեծ մոմեի պես դողում եմ։ Յա, մենակ մի հատնա դողում, թե երկուսն են։ Հեչ ծիծաղալու չի, ու կարելի է իմանալ, թե ինչի պատվին ես խմում, կարծես թե առիթ չկա։ Աղջիկը զզվսիր արդեն, ինչ ես թոշակից բողոքող տատիների պես վերատվել, ինձը դրել ես են գալուստիկավոր պաշտոնյայի տեղ, արա։ Որովհետև Արբին գողանալը դարել է երազանքի պես մի բան։ Այն Անգլիայի թագուհուն ավելի հեշտ կկարողանայինք գողանալ, քան Արբուշիկից։ Սաղ տոշնի ես ասում, բայց դե այն ամենադժվար գործը արած է, կարևորը չպեն այդ գործը վզով արե։ Հիմա մնում է այդ իրա տնից դուս գա, արե, նագլի ոչ մի տիպի չի ուզում իրան տնից անի մի քիչ մաքրոթի մանտա։ Իսկ եթե նա ևս մի քանի օր տնից դուրս չեկավ, այդ ժամանակ ինչ եք անելու։ Որ ասեմ շտուրմով մտնել ենք տունը գրավենք Արբինը, զալոժնիկ վեգանենք կավատաս։ Քեզանից հաստատ չէ։ Արա ինչ ես զոպն մեկ բշտում աղջի, ինչ ես տրը դեմքիս, կավատին ես ես կամար Արբին եմ, արա։ Լավ էլ երեխեք, հերիք հակռիվ անեք, մեզ մենակ հիմա դա է պակաս։ Ավելի լավ է, եկեք համերաշխության սելֆի անեք, խնդրում եմ։ Արա լավ է, ինչ սելֆի վաղտես կտրեի անի, սելֆի։ Տեսար քույրիկ ջան ինչ եղավ, բա դու չեն հավատում, ասում էր բավականը խափում է։ Բավականը երբեք ու ոչ մեկի իր ողջ կյանքի ընթացքում չի խափել։ 100% ես հաստատում եմ, բա դու գիտեիք, ձեր այդ անմարդկային վերաբերմունքը մարսելու եք, հանեցիք մարդ ու կնիկ անտերշան նման փողոց գցեցիք, գիտեիք պտի մարսեք, մի կերակ։ Ձերքս ճար լինի, ձեր երկուսին էլ հանրապետությունից կվռնդեի։ Ճիշտ է կանեի, պապ ջան, սրանց մենակ ուղիչ աշխատանքային գաղութը կտրկի։ Խոսացեք, թեթևացեք, հանգստացեք, դուք հիմա ուղակի նախանձից տրակվում եք, որ այդպես հզոր ու հարուստ պապիկ ունեմ։ Դե լավ էլի դեր զաղորը պապ, դեր պապդ էլ, զազվացի տողի էլի։ Չհամարձակվես իմ սրբությանը, իմ պապիկին բան ասել, սևամորդ։ Չհասկացա, քերի։ Զիտա, ես դու ես, ես իմ Զիտան, բա հեր ես տենցի սպիտակել Զիտա ջան, այսի հարսա է, հարս։ Քերի մերի չգիտեմ, մեր պապին բան ասողը արյունով է պատասխան տալու։ Այո, ճիշտ ես ասում, ով իմ պապիկին բան ասես, կտամ քիտը կջարդեմ։ Տո ես էլ բռնել կտամ։ Շատ ճիշտ անես։ Հո դու ապուշ չես Արբի։ Ինչ ես անցել սրանց կողմը։ Արբի ջան, մի հատ ինձ կնես։ Ինչ հավոր։ Թքեմ երեսիդ, երկերեսանի սրիկա։ Պապ, մամ, մի հատ հանգստացեք էլի։ Չեք տենում մարդը շոկի մեջ է։ Ախր չի հասկանում ինչ է խոսում։ Հա բա ոնց, մենակ դու ես հասկանում, թե ինչ ես անում, այս սրա նրա մեջ կմերսող։ Ես հեսա որ տեղից ես վեր եմ եկացել, այդ երկուսիդ գլուխներն էլ ընենց մասաժ կանեմ, որ նույնիսկ ձեր անունները կմոռանաք, եղավ։ Դա կոչվում է սպառնալիք, Վալիկ ջան, իսկ դրա համար քրեական օրենսգրքով հոդված կա նախատեսված։ Իսկ ձեր պես սրիկաների համար ինչ հոդված կա, հե։
իմ մեծ պոպեն, իմ ճրակն ու իմ կրակը, էլի հիշամ, մի հատ գնամ իմ սենյակը, կորքին լաց է։ Գնա Արբիջան, բայց մի մոռացի, որ քու սենյակը էլ քու սենյակը չի։ Ճապալիկ ջան, ներող կլնես, էլի ինձ խառը իրավիճակներում էի, ապե չհասցրին ինձ մոտիկից հետդ ծանոթանային։ Ապե ես քո մեծ ախպերացուն եմ, ընկեր։ Ճշտի ճամփեքով անցած, հարցեր ուլադի տանող տղա եմ, ընկեր ջան, ինձ որ պատիվս գետնով չտաս, ապե։ Ես մգան հետ էր խոսում այդ բեդոն։ Ապե, փոքր տղուտ կյանքի դասեր եմ տալի, որ մեծանա այս տղու նման տղա լինի։ Լսի ինչ եմ ասում քեզ այ համասերակյալ։ Ուրեմն մի հատ կենթանի հանձինս քեզ դե ֆակտո արդեն դարել է մեր տղեն։ Ու երկրորդ կենթանում որդեգրելու մենք բացարձակ ցանկություն չունենք։ Նենց որ ես հայվանիդ վեգալ ու տնիցս հրադարա։ Պապի! Ես դիմելու եմ կենթանիների իրավունքների պաշտպանին, որ քեզ զրկեն ծնողական իրավունքից, լսում ես արայի տարրական։ Ուզում ես դիմի մագի գլխավոր քարտուղարին, մեր համար լրիվ մեկ է։ Լսում ես ճպլիկ ջան, ինչ ասում ես իապե։ Արես անարժանի անունը իզուրը դրինք քո վրեն ապե։ Ոչինչ ախպերս կմեծանա սայթերում անունը տուրի ձևի կգրանցենք։ Բայց դու լրիվ աբուշ ես, գիտես, լուրջ եմ ասում։ Ես ինչ մի կապնվել ես կռիսի հետ արա։ Արա ճպլ ջան, դու էդի չես հասկան ապե։ Արեսի իմ երկրորդ կեսն ապե, իմ կյանքի երկրորդ կեսը։ Արեսը իմ իմաստը ապե ապրելու։ Հիմա դու ես ինչ-որ ասի լուրջ ես ասում։ Ապե, քո արև հերացու ջան։ Արա, լավա եկմուկ չես բերել, թե չկմտածեինք, որ զոոֆիլ ես։ Ինչ ես արա գրեիք հումորներ անում մուկիս վրով է, կեզի գծերիս կկցեմ բավշայ պայլևան։ Նայն ենք ճանես մեշկիտ վրա սև ու սպիտակ գծեր գծենք ու եսում մերացուտ վրովը տանցնենք այս զեբր։ Արա վատ ես այս սվինքս, երախես տը չլես զուկարան բերենս կբացեի ու կյանքդ կդնեի դեմըտ է։ Ասմա երեխենս տը չլներ, արա բայց դու լրիվ բեդոն ես։ Կարող են նոր տարունել մերացուի դասես մրշնաբունի փոխարեն մգնաբուն սարքի արա։ Յարա ետ հետքա տղա ես դու ապե, կեզի լրվծրած տեսա մոկիս տանամ եմ լողցնեմ, գամ ապե պատվալի դեմ է իրար էտ բազրվենք։ Լավ, մի հատ դզվի ու լսի, կամար լավ առաջարկ կա մի հատ։ Ասա ապե լսում ենք։ Հաշվի առնելով նոր իրողությունները, մենք պատրաստ ենք քեզ քյոմա գլնենք Արբի թեմայով, բայց մի պայմանով։ Եթե մգանը տանես պատվալում պահես։ Վատ ես սարայի սադիստ, կարող է գիտես ճպլիկս Սադամ Բուսեյնն է, որ պատվալում իրան լրվծնի։ Նախ Բուսեյն չի, այ Հուսեյնն է, էդ մեկ։ Երկրորդ, մենք ինչքան գիտենք Հուսեյնը ինքը իրան պատվալում չի լրվծնի։ Ու ոնց որ ասում արի այս թեմային քաղաքական աստար չտանք։ Հիմա ինչ վերաբերում է բույն թեմային։ Ուրեմն մգանը համար լավ հարմար համապատասխան պայմաններ կան պատվալում։ Ջուրը կաթում է, եւ ուզի կարա խմի, կարա լողնա։ Սարդերը լիքը երկու հարգանի տներ են սարքել։ Ու դա լիքը կա, ապրելու տեղը կա, ինչ էլ պաքսի տուլիկ կանենք ուղարկենք։ Արա դու վատ ես սարայի ողկույզ, կարող ես ճպլիկս պատվալում իրան նստստի, էդ խոնլավ պատվալում էդ հազար իվանդուցու կստան արա։ Էդ ամեր պայմանները ճպե, ուզում ես ուզի, չէ, դու գիտես կեզ ինչ ասպասվում։ Լավ ապե, համաձայն։